Չովշույս տեկի զոնաշի մեխանցրե մաշոլեպի մեջույդ մետ էդգիա ուծխոտ ռեջիմշի ագրձել է բեն սամձե բրոս ամուշավ էպս մաշոլեպի դամեց գրել խեոբաշի էկուս ադամիանս ամդրոմ դե էձև էլ։ Սամձեպրոս ամուշավովի ակտիվրատ միմ դինարեովս մ դինարեևիս ռիոնիսադաչ անճախիս կալապոտշի ասև մասսի արձեպուլ կունձուլովան մոնակոտեպս է սատաց մոբիլիզեպուլի արոգործ մ ձիմե տեկնիկա իսեց ոծխալի ձյալադա կինոլուկ տաչգուպի։ Ամդրոյստիս ասեպուլի ինքորմացիիտ, ոզդաշույ դիմոքալակի արիս կարդացուլի, ոզդախութի արիս իդենտիպիցիրեպուլի դա, էպսի մոքալակի սածիրեպուս ամուշովի ու դինարեոս, ոլ ես ենեպատ հազդելի արիս սածիրեպուս ամուշովի սարիալի, ոգործ դինարե ճանճախիս, ասեմ դինարե ռիոնիս ալապոչի։ Մինդա մադլուբավուտ ոլա չարտուլ պիրս, ոլա ստրուկտուրաս, ոլա ստրուկտուրիս ծամամատգենենց, տիտովլ մատկանց, ասեմ մունցիպալիտետիս մերևս, չեմս կոլեգևս, գորչիտ գոմիստույս,